ընդդիմությունը մեղադրում է, ասում է առանց մեզ իրազեկելու իշխանությունը նիստ է գումարում, ամոթ ձեզ, ինչպես կմեկնաբանեք արձագանքին։ Ոչ մի ընդդիմություն չի կարա մեզ ասի ամոթ ձեզ նախարարին։ Երկրորդը ես իմ ելույթում ասացի, որ մենք չենք փրկիս ուրենքի նախագծով մեր ամբողջ ազգին, բայց մի նշուլ ասա, որ մեր ազգը ինչ որ զգուն լինի, որպեսզի հետագայում շփումների թե տարբեր բաների միջոցով որ չտարածվի հանգարցի սա ամեն ինչը։ Իսկ եթե բանկան այն չի կարելի մարդկանց թողել մենակ, եթե կա այն ինչ որ կապված է ժողովրդի, էսի լուրջ բան է, էսի ընդդիմություն իշխանություն հակասություն չի, եթե ես դեպի նման բաներին ուշադրություն չեմ դարձնի։ Ես ընդհանրեն աշխարհով տարածված մի բան է, որը ամեն մեկիս, ամեն մի հայի պարտքն է, իր դերակատարությունն է ունենա իր գործում։ Ես ուրիշի նախագծից դրա համար էր։ Ես քիչ առաջ որ ասի, հիշում եք այն ժամանակ մի 2-3 տարի առաջ ասում էին, ես իշտե բանեն դրե, գրանատեն դրե, չգիտեմ ինչ են դրե, սակ պայթեցնեն, նախ էսի ինչ որտեղ կուխնի այդ դեզինֆորմացիա, եւ երկրորդն էլ սա ամեն մեկի սպառը թողան, էլի բանավեճան, էլի իրաց կարծիքն ասեն, էլի դեմ լինեն, բայց մարդի դաշտից պետք չի փոխնել։ Պարոն Միքայելյան, ամեն դեպքում ինչու բոյկոտեց ընդդիմությունը այս պարագայում։ Շնորհակալություն։ Դա ընդդիմության հարց կտակ։